Խաչատրյանը, պարոն Սարգսյան, կմոտենանք ավարտվեց նիստը եւ ինչ կասեք։ Նիստը ավարտվեց, քննարկումը շատ երկար տևեց, դատանը գնացել է խորհրդակցական սենյակ, չի ասել, երբ գրապարակի ասած նախապես կտեղեկացնի։ Այսօր։ Ենթադրում այսօր, դեմը չի ասել, երբ բայց նախապես կտեղեկացնի։ Ինչպես է գնահատում դատարանի վարքագիծը։ Դատանի վարքագիծը դժվար է գնահատել, որովհետև դատան ըստեյության լսողի դերում էր կողմերի փաստարկները, այսինքն բան դժվար ասել դատանը ինչ անում, մենք կարող ենք ասել, որ մեղադրանքը ուղղակի այստեղ ընդհանրապես հանցագործության մասին խոսք չկա։ Իրենք ինչ են ասում են իբրև թե Ծառուկյանը որոշակի Իրանի Իսլամական Հանրապետության քաղաքացիների խարդախության նրանցից հափշտակությունը արել եւ փողերի լվացումը կատարել, բայց մենք դատանում հստակ հիմնավորեցինք, որ այդ անձին փաստաթղթեր են ստորագրել, որոնց իրենք են պարզ Ծառուկյանին, որ իրենք այդ գումարները չեն վերադարձել, պարտավորվել են մինչև 26 թվականը վերադարձնել, հիմա չեն վերադարձել, եւ այս վարույթները ըստ էության շանտաժի հետ կապված սկսել են։ Մենք հիմնավորեցինք Իրանի Իսլամական Հանրապետության դատանի որոշումով, որ իրենք այս նույն process-ը այնտեղ են նաև սկսել եւ այնտեղի դատանը արձանագրել է, որ հանցագործություն չկա, քաղաքացիական գործընթացներ են եւ նաև համապատասխան իրենց իրավասու պետական մարմինները արձանագրել են, որ Իրանի Իսլամական Հանրապետության քաղաքացիների հայտարարածների հիմնական մասը չի համապատասխանել իրականությունների ըստ էության սուտ է։ Այսինքն այն, որ ինչ որ ներկայացնում է, ակնհայտ է, որ այստեղ հանցագործություն ընդհանրապես գոյություն չունի, ասում են, տեսեք, հասարակ բան։ Ասում են, որ որոշակի ընկերությանը պատկանող գույքը հափշտակել է խարդախությամբ, ասում ենք այդ գույքը ումա պատկանում, ասում են այդ նույն ընկերությանը։ Ասում ենք լավ, այդ ընկերության գույքն է, պատկանում է այդ ընկերությանը։ Ո՞նց են հափշտակել։ Հափշտակվել։ Հափշտակությունը, խարդախությունը դա նա է, որ դու այդ ընկերության կամ անձի սեփականությունից դուրս ես հանում, դարձնում ես քոնը։ Բայց պատկանում է այդ ընկերությանը, որի 50% սեփականատերը Իրանի Իսլամական Հանրապետության քաղաքացին է։ Պարոն Սարգսյան, փաստացի բիզնես վեճ է, որին որոշել է նաև այսպես մեջ հնչեղություն տալ ազգային անվտանգության ծառայություն։ Դուք այդպիսի նախադեպ ունեցել եք, որ ԱԱԾ-ով կան գործարարում ասեմ, հենց այս ֆոնի վրա հետո գործընկերից կշարունակի։ Ուրեմն տեսեք, 2026 թվականի հունիսի 9-ին ընտրությունից հետո Գագիկ Ծառուկյանը կազմական գործով պետք է մեկներ։ Այս նույն քրեական գործով միանգամից իրեն թույլ չեն տալիս որ մեկնի եւ մեղադրանք են ներկայացնում բացակայելու արգել խափան միջոց։ Պարոն Խաչատրյանը, պարոն Մինասյանը բողոք են ներկայացրել խորհրդանդեն նշելով որ քանի որ եղել է պատգամավորի տեխնացու ԿՀ-ի թույլտվությունը պետք է անձեռնմխելիությունը հաղթարանը, որից հետո միայն կլիներ մեղադրանքի օրինական։ Առանց դրա ապօրինի է։ Ուրեմն դատախազը բավարարել է իրենց բողոքը եւ արձանագրել է որ այո ապօրինի է մեղադրանքը։ Բայց ամսի 23-ին հաստատել է, մինչև ամսի 6-ը այդ որոշումը չեն ներկայացել, ոչ քննիչին, ոչ մեզ, սահմանի հետ սահմանափակումը չեն վերացել բացակայելու արգելք, այսինքն նա 23-ից պահել են ապօրինի սահմանափակումը, մինչև ամսի 6-ին ձերբակալել։ Հիմա դրանից հետո մենք անենք խոսենք, այսինքն դատախազությունը արձանագրել է, որ մեղադրանքը ապօրինի է։ Սա նշանակում որ այդ պահին պետք էր սահմանը փակել, այդ մեղադրանքը ապօրինի ներկայացեցին, հետո կարճեցին, հետո էլ պետք էր սահմանափակումը ելքի պահել մինչև ամսի 6-ը ձերբակալել է, ամսի 6-ը պահեցին, այսինքն այս բոլոր ապօրինությունները վկայում է, որ այստեղ մենք գործ չունենք իրավական պրոցեսների հետ։ Իրենք անում են այն, ինչը որ հրապարակային հայտարարվել է, որ պետք է արվի ու շարունակական անում են։ Ներկայացնում ենք ապացույցները, կոնկրետ Իրանի Իսլամական Հանրապետության քաղաքացին մյուս դրվագով ասում է, որ Ծառուկյանն ինձ չի խաբել, մեկ այլ անձ է ինձ խաբել, ընդ որում Ծառուկյանը ասում է, որ այդ անձը խաբելու է մեզ, ասում է, ես ասացի չէ, ոչինչ թող աշխատի։ Հիմա իրանք ասում են, չէ, Ծառուկյանն է խաբել այդ անձի հետ միասին։ Այդ քաղաքացու տարերեսում է եղել։ Այս բանը դեռևս ոչ։ Իսկ դուք տեղեկություն ունեք Իրանի քաղաքացին Ծագումով ադրբեջանցի է թե ոչ։ Նման տեղեկություն չունեմ։ Պարոն Խաչատրյան, հավելեք դուք մանրամասնեք ձեզ այս պահին գործի հիմքերի մասին ինչ տպավորություն ունեք եւ մասնագիտական առումով ինչ նկատառում։ Տեսեք, պարոն Սարգսյանը ինչ ավելի բարի կերպով ինձ ասեմ, որ այս ստատականիստի ընթացքում մեղադրանքից քարը քարին չի թողնում։ Նման փուչ մեղադրանք դժվար է պատկերացնել նման գործով, եթե նույնիսկ այս հետապնդումները պետք է կազմակերպեն, պետք է մի քիչ ավելի լուրջ մեղադրանք մտածեին, որովհետև այստեղ կարծում եմ հանցագործության դեպքեր չկա ու
ավելին ոչ թե բիզնես վեճա դուք չէ հարցրեցիք, սա բիզնես վեճա վերածվում քրեատիվական process-ի, ես կարծում եմ, որ այստեղ բիզնես վեճ չկա, այստեղ ուղիղ իմաստով պետք է պարոն Ծառուկյանը ճանաչվել ուժով, որի այս պարագայում ուժովին տրվել է մեղադրյալի կարգավիճակը։ Պարոն Խաչատրյան, մեկ դեպքի մասով այլ կառույցներում, կազմակերպություններում խոզարկությունները ինչով են հիմնավորել։ Չէ, այստեղ չեն կարող ասել, որ մեկ դեպքի, ուղղակի այստեղ շատ կարևոր է հենց պարոն Սարգսյանի ասածը, որ այս քաղաքական հետապնդումների, ֆոնին տարբեր գործերով բոլոր գործերը ակտիվացան մեկ օրում։ Նույնիսկ 2020 թվականին ինչ-որ կոտայքի քննչականում քննվող գործով էր ակտիվացան, 19 թվականի գործով հարուցված ակտիվացան, 20 թվականի գործով, այսինքն հենց կարևոր է արձանագրել այդ հանգամանքը, որ բոլոր գործերը ակտիվացան մեկ օրում։ Դե ով կպատասխանի մեզ ինչու։ Բոլորն ասում են մենք հիմա զբաղված ենք, բոլորն ասում են մենք հիմա զբաղված ենք զուտ իրավական process-ներով, մնացած դատողությունները թողնող ձեզ, մենք կզարմանայինք, որ այլ կերպ մեկնաբանեին, հելնեին ասում են չէ, մենք հենց հիմա զբաղված ենք քաղաքական հետապնդումով։ Պարոն Սարգսյան, մինչ այս պահին գործողությունները կատարվել, բացի խոզարկությունները։ Դե փաստացի մեր մասնակցության խոզարկությունն է, ձերբակալումն է եւ նաեւ էսկալանքի միջնորդությունը։ Այսինքն որպես այդպեսին իրենք բազմաթիվ գործողություններ անելու հատուկ չի կատարվել, որովհետև ինչ անում են, երկում է մեղադրանքը։ Նոր է դատանում մեկ այլ անձեցուցմունք պահանջեցին ներկայացրեցի եւ ամբողջությամբ նոր մեղադրանքը հետ։ Դեք ինչն է մեր մոտ խնդիր ստեղծում։ Մենք այս նման process-ներն շատ ենք කරել, այդ ոնց Ծառուկյանն է այս ամեն ինչի մեջ անցել։ Բայց հետեւյալն է, էլի Իրանի Իսլամական Հանրապետության դատարանը վերջնական որոշմամբ հաստատում է, որ իրենց քաղաքացիների գրածը սուտ է, որ այստեղ խարդախության հանցակաց չկա, սովորական գործավար հարաբերությունները, Հայաստան Հանրապետության իրավապահ համակարգը ասում է չէ, նույնը հանցագործությունն է, խարդախությունն է, եւ մենք ստե պարագայում, երբ որ նաեւ կա նրանց դեմ տրված հաղորդում, դա ընթաց չեն տալիս, սովորական վիճակով սա շատ դանդաղ քննություն է, սա մի օրում, երկու օրում sense հրատապ քննությունով, այսինքն ականատեր որ առիթ է Ծառուկյանին կալանավորելու համար, ձերբակալելու համար ինչ արվեց, այսքան։ Միջանոց այս մի օրում այս քննությունը sense որ կատարվում է, կատարվում է զուտ մի բանի համար, որպես պարոն Ծառուկյանին բերեն դատարան ու պարտադիր ունենան կալանքի որոշում, որովհետև հիմա կազմված է քննչական խումբ, գործը հանձնարարված է քննչական խմբին, բայց այն գործողությունները, որոնք պետք է արագ կատարվեն քննչական խմբի կողմից, ասենց օպերատիվ կատարվեն, որ օբյեկտիվ իրականությունը մի քայլ շուտ բացահայտվի, որ այդ գործողությունները, որը որ պետք է հրատապ կատարվի, չի կատարվում, որ հիմա դատարանում գան մեր գործընկերները, պնդեն, որ դեռ նախնական փուլը ժամանակապետ, որ այս անենք, այն անենք, որ փորձեն դատարանում տպավորություն ստեղծեն, որ բազմակողմանի քննություն դեռ պետք է կատարվի։ Ինչ քայլեր պիտի արվեն, որոնք չեն արվել, խնդրում Դե առնվազն ես այս պահին չեմ ցանկանա թվարկել, առնվազն պարոն Ծառուկյանն մենք էլ պահանջում ենք առերեսում մի շարք անձանց։ այդ թվում Իրանի քաղաքացիների։ Իրանի քաղաքացիների, այդ թվում նաև մեր հակընդդեմ հարցման իրավունքը ապահովելու համար, որը որ ժամանակ չլինելու պատճառով այս պարագայում, այս մեկ օրվա օրի ընթացքում չի կատարվել, այդքան էլ ճիշտ, որովհետև ըստ էության, բայց քննչական խումբ էր գործում, կարող են այդ բոլորը կատարել հենց ընդհանուր ժամերի ընթացքում։ Այս պահին չեմ կարող ասել, բայց քննչական խումբ արդեն նշանակում որ մի քանի հոգի զբաղվում են նույն գործով։ Մեղադրող կողմից։ Երեք Անները կողմից։ անով չեմ։ Այսքանը շնորհակալություն։ Հարվածությունների հարկելի